Մենք պատերազմ չենք ուզում, ակնհայտ է, որ չենք ուզում, բայց եթե մեզ պարտադրեն, մենք այլ ճանապարհ չունենք։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսպես է պատասխանել հարցին, որն այսօր իրեն ուղղել են աշխատանքի և սոցիալական ապահովության նախարարությունում։ Իսկ թե Ադրբեջանի ռազմականացման գործողություններին իհակա կշիռ, ինչ է անում մեր պետությունը, նախագահը պատասխանել է. Ձեր կարծիքով ինչքան ժամանակ է, որ Ալիևը այդպես խոսում է? Անհիշելի ժամանակ, ինչքան, երբ դարձել են, բայց եթե կարող է, ինչու չի անում։ Եվ եթե պետք է անի, ինչու է դրա մասին խոսում։ Դեք ես չեմ կարող նույնիսկ այսպիսի միջավայրում բացառել, ասել ես բացառում եմ, որ ռազմական գործողություններ են լինելու, որովհետև առնվազն երկրում երկու մարդ, մեկ պաշտպանության նախարարը և մեկ էլ նախագահ երևի պետք է համարեն, որ հենց վաղը կարող է ռազմական գործողություններ սկսվել։ Բայց ես չեմ տեսնում դեռևս այսպես տեսանելի ապագայում ռազմական գործողությունների սկսում։ Բայց եթե մեզ պարտադրեն, մենք ստիպված ենք լինելու կռվելու։ Եվ դուք ասում եք, ի՞նչ եք անում։ Անում ենք այն, որ Բաքվից ժամանած հատուկ նշանակության ջոկատի մարտիկները թվով 3-4 անգամ մեծ չեն կարողանում իրենց առջև դրված խնդիրը կատարել և փաստորեն ձախողվում են, կրելով ավելի շատ կորուստներ, քան դիտ պահող մեր զինվորները։ Սա մեկ, ուզում եմ ասել, որ մեր բանակի մարտական պատրաստվածությունը բավականաչափ բարձր մակարդակի վրա է։ Երկրորդ, մեր դիրքերի կահավորվածությունը համապատասխանում է այսօրվա իրավիճակին։ Եթե ձեզնից որևէ մեկը լինի մեր առաջապահ դիրքերում, կտեսնի, թե մեր հրամանատարները և զինվորները ինչպիսի հմտությամբ են կահավորում իրենց դիրքերը։ Տարբեր թակարներ լարելով, ահազանգման միջոցներ հնարելով, տարբեր խորամանկություններ կիրառելով։ Եթե հիշում եք, 2 տարի առաջ այսպիսի փորձը դիվերսիոն գործողության հաջողություն ունեցավ։ Պատահական չի, որ հիմա ձախողվեց։ Այսինքն, տեսնելով, միջոցներ ենք կիրառել, մենք մեր հերթին, ավակ հրամանատարների իրենց հերթին, կրտսեր հրամանատարների իրենց հերթին, բայց որ շատ կարևոր է նաև մեր շարքային զինվորները իրենց հերթին։ Երրորդ, մենք համալրում ենք և համալրում ենք ոչ պակաս որևէ մեկից մեր ռազմական պահեստները, մեր սպառազինությունը, մեր զինամթերքը, մեր տեխնիկան։ Ըստ նախագահի, ամեն անգամ զանգվածային կիրառման զինատեսակների հետ զուգահեռ հայկական զինված ուժերը ձեռք են բերում նաև ժամանակակից և հատուկ դեպքերում կիրառվող զինատեսակներ։ Մենք որևէ մեկից այդ մասով ետ չենք անում։ Այո, գումարները, որ դրված են մեր բյուջեում, այդքան շատ խոսուն չեն, միլիարդների չեն հասնում, բայց ես ձեզ հավատացնում եմ, որ մեր բանակը զենքի, զինամթերքի շատ մեծ պակաս չունի։ Ասում եմ շատ մեծ պակաս չունի, որովհետև աշխարհում քիչ կան բանակներ, որոնց ղեկավարություն ամբողջովին բավարարված է եղած զենքով, զինամթերքով։ Այս բանակ այն օրգանիզմն է, որ ամեն անգամ պահանջում է նոր զենք, նոր զինամթերք։ Սա էլ մի բնորոշ գիծ է բոլոր բանակների համար։ Մենք պատերազմ չենք ուզում, ակնհայտ է, որ չենք ուզում, բայց եթե մեզ պարտադրեն, մենք այլ ճանապարհ չունենք։ Միաժամանակ Սերժ Սարգսյանը վստահեցրել է, որ ամեն ինչ անելու են հարցը խաղաղ միջոցներով լուծելու համար։